Արցախյան դիտանկյունը եթերում բարևձեզ Ես Ժաննա Ավակյանն եմ՝ տղավարում եմ Տիգրան Գրիգորյանը։ 3 դեկտեմբերի դեկ, 6-ին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ելույթ ունեցավ Դիվանագիտական Ակադեմիայում անցկացված Ամենամի համաժողովին, որի ժամանակ հիմնականում արտադարձել է Հայաստանի նուախաղաղության պայմանագրին առնչվող հարցերի, նշել է, որ դեռևս խաղաղության պայմանագրի շուրջ կոնսենսուս չկա, բայց նաև այə երկաժամանակ չի բանջվի հա դրան հասնելու համար հա chtigram փորձենք մեր դիտողներին հավաստարել ինչ համաժողով էր սա ովքեր էին մասնակցում ինչ նպատակներ առհասարակ ինչ լուսարաներ ուխված էս համաժողովը այո այս համաժողովին հիմնականում հրավիրվում են տարբեր երկրներում ադրբեջանի համար լոբիստական գործունեություն ծավալող գործիչներ համաժողովի հյուրերի շարքերում Այս տարի եւս բաղակային հայդնի Ադրբեջան կանլոբիստներ կային, օրինակ Մեթյու Բไรզոնով նախ կինում Մինսկի խմբի համանախագահ է եղել, Ամերիկայի դեսպան է եղել Ադրբեջանում եւ Բไรզոնը գիտենք որ վերջին տարիներին բացի մի բազմագումե լոբիստական գործունեությամբ Ադրբեջանի համար հանդիսանում է օրինակ որը արընչությունի այսպես կոչված the Caspian Policy Center, գազմագերբության որը Վաշինգտոնում գործող հենց լոբիստական գազմագերբություն է, Ադրբեջանի եւ Կենտրոնական Ասիայի որոշ երկրների լոբիզմով է զբաղվում, James Time Foundation-ի խորհրդի անդամ է, որը եւս այդ կապեր ունի Ադրբեջանի հետ, այլ հայտնի լոբիստներից կարելի առանձնացնել Brenda Schafer-ին, որը ինժնական թվականների ծածկած լոբիստական գործունեությունը ցավալում Ադրբեջանի համար եւ այդ կապերը եւս չեն ཐակացում, այսինքն բրենդը Շաֆերը օրինակ երկար տարիներ ներկայնում էր որպես SOCAR-ի կազմակերպություն, Ադրբեջանական կազմակերպության, կազմակերպության փորձագետ։ Այն մարդկանցից, ովքեր ճունեն լոբիստի համբավ, բայց մասնակցել են համաժողովին, կարելի առանձնացնել վրացական ռոնդելի հիմնադրامي ռեկավարին։ Էկամետրևելին կամ Եկատերինա Մետրևելին նա դժվար է նրան անվանել Ադրբեջանական լոբիստ, բայց չգիտես ինչու արդեն որ երրորդ անգամ մասնակցում է Օլիվի ռեջի ռեժիմի կողմից կազմակերպող այդ քարոշչական տարբեր միջոցառումներին եւ մեկ այլ ցորցիջ, որը իրականում բավականին populaire նաև Հայաստանում, եւս հավիրված էր այդ համաժողովի մասնակցել է համաժողովին, Մասնակ հարց է ուղղել Ալիևին խոսքը Դենիս Սամուտի մասին, որը Links Europe-ի կազմակերպության ղեկավարն է եւ ակտիվ օր է ներգրաված դե Հայ-Ադրբեջանական համատեքստում խաղաշինական տարբեր ծրագրերին, Track 2 մակարդակով քաղաքիտական շփումներին եւս բազմից զարմանք եմ հայտնել, որ Հայաստանում կան մարտիկ, ովքեր մասնակցում են օրինակ նույն Դենիս Սամուտի ը՝ տարբեր նախաձեռնությունին, որտեղ ակնհայտ է որ այդ մարտը մշտապես զբաղվել է Ադրբեջանի ճարերի պաշտպանությամբ, հետաքրականը նաև որ ավելի շուտ Երևանում բավականի մեծ համաժողով է եղել, որտեղ դեմիս դեմի դենիս համդովշմյան հրավիրվել է, ալ նաև բանախոսներից մեկն է եղել։ Այդ առումով իհարկե մենք շատ հաճախ խոսում ենք մեր իշխանությունների մոտ կարմիր կարմիր գծեր բացակայության մասին, բայց փորձագիտական դաշտում իևս կար կարծես թե խնդիր կա այդ կարմիր գծերի հետ։ Մի խոսքով, եթե ը ամփոփենք այդ համաժողովի իմաստը, իմաստը հենց այդ է հավաքել բոլոր լոբիստներին, ցույց տալ թե ինչ է տեղ ունենում Ադրբեջանում, հնարավորություն տալ նրանց շփվել երկրի ղեկավարի հետ, Ալիևի հետ, ստանալ ինչ որ նոր նարատիվներ, նոր, նոր խոսքեր, որոնք կարող են տարածվել տարբեր հարթակներում, շատ մարդիկ parzapes անհայտ դեմքեր են որևէ կարևորություն որևէ դի귿 ունեն եւ պարզապես օգտագործում են այսպիսի միջոցառումները ճանապարհորդելու լավ ժամանակ անցկացնելու համար այսօր մի քանի հայտարություններ փորձենք առանձնացնել ու ավելի ծածել դրանք առիին որ ինձ ինձ մտը բավորվեց այներ որ Ամ ըստ ասած Ալիևը բողոքում էր ու անհանգստացած էր որ Հայաստանում հանկարծ ինչ որ ռեվանշիստական փորձեր չլինեն դա նշում էր այն ֆոնին որ Հայաստանը ցանկ է փորձում ադзерկ բերել Ֆրանսիայից եւ Հնդկաստանից այս այ հայտարարությունների կոնտեքստում հա սա այո այսինքն ոչ թե կոնտեքստում այս հայտարարությունների տակ ինչ կարող ենք մենք հասկանալ փաստացի Ալիևը ուզում է որ Հայաստանը կարծես թե չզինվի այստեղ նաեւ արցախի հարցնել եթե համարենք ինչպես ինքն է նշում արանքից դուրս է եկել այդ դեպքում որն է անհագստությունը եւ այսինքն նոր պայմաններ ու ախորժակ է նրա մոտ Այո դերականում Ալիևը նախկինում եւս անդատ խոսում է հայկական ռևանշիզմի վտանգի մասին այսինքն այսինքն այս տիպի հայտարությունները առաջինն են իր կողմից նորությունը այն է որ Ալիևը ինչ որ երաշխիքներ է պահանջում խաղաղության պայմանագրի օราկալքում որ Հայաստանում ինչ որ ռևանշիստական դրամանդություններ չեն բարձրանալու եւ այո ինչպես նշեցի կարծես թե այս հարցը փոխկապակցում է հայաստանի կողմից բարձրացնելու ձերբերելու ձեր գործընթացի հետ ինքը կարծես թե ուղղակիորեն ու չի խոսում այդ մասին բայց այդ քննարկման ընթացքում հետագայում օրինակերպ նա անդրադարձ է կատարում ֆրանսիայից ձերբերվող սպառազինությանը նա նշում է օրինակ որ այս փուլում այնինչ հայաստանը ձերք է բերում այդքան էլ լուրջ չէ եւ ադրբեջանը դրան լուրջ չի վերաբերվում բայց եթե հանկարծ լինեն այնպիսի ձերբերումներ որոնք կարող են վտանգ սպառնալ Ադրբեջանին, ապա Բաքուն կարող է համապատասխան գործողությունների դիմել, այսինքն կարելի է ենթադրել, որ Ադրբեջանը կարող է փորձել ոչնչացնել ինչ որ զենքի խմբակanak, որը այլ երկրների տարածքով գալիս է Հայաստան։ Բայց այստեղ հետաքրքիրը հենց այն է, որ հենց խաղաղության պայմանագրի որակ արքում է այս հարցը բարձացվում կարելի է մտածել որ ինչ որ հերթական արեստական խոչընդոտներն են փորձում ստեղծել բայց ինքնին ռևանշիզմի մասին հայտարություններ իհարկե նորություն չեն ալիևը խոսել է նաև ապա շրջափակման մասին նա ճանապարի մասին հա դեպի նախիջևան ելի հիշեցրել է որ իրենք ունեն նաև Իրանով գնալու տարբերակը այս կային տպի տպի դպاورություն է ստեղծում որ ալիևը կարծես փափուկ բարձ է դնում հա հատկապես մեր գլխիտակ նշելով այդ իրանի տարբերակը բայց մյուս կողմից է միացյալ նահանգների հետ շահերի բախում է տեղի ունենալու ինչի ինչի այսպես գործում ադրբեջանը եւ իվերչո ոնց կլուծվի այս հարցը կողանախտեցմամբ նախ այս բaragայում հատկանշական էր օրալիվը կարծես թե առաջին անգամ բարձրաձայնեց թե ադրբեջանական կողմը ինչի ակնկալում այսպես կոչված Զանգեզուրի միջանցկից կամ հայաստանի հարավով անցնող այդ հաղորդակցությունից նախ կինը միհարկե հնչեցվում էր այդ եզրույթը միջանցկի եզրույթը խոսում էր այն մասին որ ինչ որ հեշտացված կարգ պետք է գործի բայց կոնկրետ դետալների մասին ես չեմ հիշում, որ Ադրբեջան կան տարբեր պաշտոնյաներ խոսեն։ Հիմա այս պարագայում Ալիևը խոսելով այդ հաղորդակցության մասին նշել է, որ մասնավորապես, երբ խոսքը գնում է մարտհամակային Ադրբեջաննա Նախիջևանի կապելու երկադգծի կամ ճանապարհի մասին, տվյալ պարագայում չպետք է լինեն մաքսային ստուգումներ։ Ա, սամանային ստուգումներ, Իռռ, այսինքն անխոչընդոտ անցում պետք է լինի եւ նա նշում է որ բազմից այդն էլ դրա մասին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին մեղադրել է նրան որ հենց ինքն է ստորագրել այդ փաստաթղթի տակ ինչու չի կատարում եւ այլն, բայց այս ամենը ներկայացնելով Ալիևը խոսում է նաեւ იროնական այդ այն տրանքի մասին, ասում է լավ, Հայաստանը եթե չի ուզում այս պայմաններով ցածել կոմունիկացիաները, մենք ունենք iranական տարբերակը եւ Հայաստանը հերթական անգամ կտրված է մնալու տարածաշրջանային գործընթացներից, այսինքն դուրս է մնալու տարածաշրջանային գործընթացներից։ Այս параգրաֆը միհարկե կարելի ասել, որ հստակ ուղերձ կա Հայաստանի իշխանություններին, երբ խոսքը գնում է մասնավորապես այսպես կոչված խաղության խաչմերուկ ծրագրի մասին, այսինքն ալիևը ասում է, կամ այդ ճանապարհները բացվելու են իմաստաս տարբերակով, այսինքն չեն լինելու մաքսային ու համանայեց բգումներ, կամ ընդհանրապես այդ ճանապարհները չեն բացվելու։ Եվ այդ դիսոնանսը իհարկե շատ վառ է, որ մի կողմից Երևանը ընդդատ խոսում է ղաղաղցության մասին, ղաղաղցության խաչմերուկի մասին, կոմունիկացիաների ապահճափակման մասին, իսկ Մյուս կողմից կա այսպիսի բավականին կոշտ մտածում։ Իրանի ճանապարհի հետ կապված այո, ամերիկացիներ լուրջ վերապահումներ ունեն, նրանք չեն ցանկանում, որպես Իրանի տարածքով ինչ-որ նոր հաղորդակցուններ բացվեն եւ կողմեն որպես Հայաստանն ու Ադրբեջանը կարողանան պայմանավորվել եւ ինչ որ փող ըմբռնելի փողզիճումների հիման վրա ալուտման հասնել նաև ավարտ շփակման գործընթաց։ Մինչև զայնակրություն երբ զրուցում ենք, դու նաև մի թեմայի մասին նշեցիր, այսինքն մի դրվագի մասին, որին հատկապես պետք է ուշադրություն դարձնել՝ խոսքը Ալիևի եւ Եվրոպայի ու Եվրասիական հարցերով Միացյալ Նահանգների պետքարտուղարի օկնական Ջեյմս Օբրայանի հանդիպում, ասնես հիշեցնեմ, որ մինչև թե ինչ անդրադառնալը թե ինչ են խոսել եւ ինչի մասն էլ առհասարակ հիշեցնեմ, որ Ալիևը ավելի վաղ քննադատել էր Օբրայանի հարաբեր Բաղի հարցով կոնգրեսի լսումների ժամանակ իր արտահայտած մտքերի մասով նշել որ Վաշինգտոնյան հարթակ Ալիևը սnthունելի չ է իր համար Երևանի հետ բանակցություններում այլ ինչ ինչ որ բան փոխվել է թե չէս հանդիպումից հետո Իրականում համաժողովի ընթացքում Ալիևը բարոկանին հստակորեն նշեց որ Վաշինգտոնյան հարթակ Ալիևը զգույց չունի եւ չի կարող զգույց ունենալ նա նշեց որ համաժողովից հետո հանդիպում է ունենալու Հենս Օբրայնի հետ եւ Օբրայնի հետ հանդիպումից հետո, այսինքն Ալիևի հետ հանդիպումից հետո Օբրայնը հանդես եկավ հայտարարության իր միկրոբլոգում, որտեղ բավականին դրական շեշտադրումներ կատարեց, նշեց որ իրականում երկու գրառում կատարեց, առաջինը այն էր, որ դրական հանդիպում էր, դրական մտողություն, կարцоւակական մտողություն անցալ։ Երկրորդում ավելի շատ դետալներ կային եւ նա մասնավորապես նշեց, որ Միաtsանագները ողջունում են Ադրբեջանի Կենտրոնական Բանկի ղեկավարի եւ էներգետիկայի նախարարի այցը Վաշինգտոն, ինչպես նաեւ արտգործնախարարների հանդիպումը Վաշինգտոնում, ապա գայիմ եթե դրանք դեր յունենան, Բլինքենի միջնորդությամբ։ Ինչ է սա նշանակում, եթե հիշում ես, Կոնգրեսում լսումների ժամանակ Օբրայնը հայտարարել էր, որ Ադրբեջանի հետ հարաբերությունները նախքին ռեժիմով չեն կարող շարունակվել։ Անգլերեն օկտագործել էր business as usual արտահայտություն, այսինքն գործերը նույն ձև չեն կարող վարվել, քանի դեռ չկա առաջընթաց հաղորդական գործընթացում։ mm -hmm. Իրականում O'Brien-ի այս հայտարությունները եւ այդ լսումների ժամանակ նա հայտարարել էր, որ մի շարք ճարտաշճան պաշտոնյաների այցերը Միացյալ Նահանգներ չարգրվել են։ Ես կարծում եմ խոսքը հենց այդ պաշտոնյաների մասին է, ես ոչ միゃն կարծում եմ ալ գիտեմ, որովհետեւ տարբեր հանդիպումների ընթացքում ամերիկացի գործընկերները նաև հայտնի մեջ հայաստանյան փորձագետներին են ներկայացրել այդ զարգացումները նշելով որ այս տեսակ էթնիկ զտման արցունքում ինչ որ հետévénքներ կան ադրբեջանի նկատմամբ մի քիչ գործողություններ իրականացում են եւ օբրայնը այդ հայտարարությունները կոնգրեսում իրականում հենց պատճառ են դարձել այդ հակամերիկյան ալիքին որը հիմա դերևս շարունակում է ադրբեջանո եւ հիմա այս հանդիպումից հետո կարծես թե միացյալ նահանգների մտոչումը ամը ըrmվել է միքիջ այսինքն այդ հայտարարությունից կարելի է ենթադրել որ այ եթե դու գա դու գա կմասնակցեք արգոս նախարարների հանդիպմանը վաշինգտոնում բլինկենի միջնորդությամբ այդ այդ ցերը եւս մենք ողջունելու ենք այսինքն այդ բիզնեսը as usual նորից դառնալու է արդյեական գործունեության <m> նախքին ռեժիմով կարող են աշխատել ձեզ հետ սա ալիևի շրջապատը փորձագիտական համայնքը մը պրոֆեսիոնալ կներկայացում է որպես հաղթանակ ադրբեջանի համար։ Նշում են որ այն Անջերբետա որ կար ադրբեջան-ամերիկյան հարաբերությունների վերջին շփմաների ընթացքում կարծես թե հաղթարվում է, բայց ես դեռևս լուրջ կասկածներ ունեմ որ այլ նոմինալի վադրբեջաննա հատկապես մտտակա ժողովակահդվածում գնալուի եւ մասնակցելու հանդիպման հենց Վաշինգտոնում Իրականում Ալիևը այդ հարտակների վերաբերյալ բավականին ցավալուն մեկնաբանություններ տվեց, մասնավորապես ը գովեստի խոսքեր հայտնեց Շարլ Միշելի միջնորդությամբ տեղյունացող բանակցությունների եւ մեծ հաշվով հայտարարեց, որ Դայի հիմնական հարտակը, որի շուրջ որի ներքո կարելի է բանակցել, հայտնեց նաեւ, որ բանակցությունները ընդանում հենց Բրյուսելում հանդիպումներ կազմակերպելու ուղղությամբ և ակնհայտ է որ այս փուլում կարծես թե այնուամենայնիվ Ադրբեջանը հետաքրված է մասնավորապես ամերիկյան հարթակով բանկարտակում բանկություններից կացնելու հարցում եւ չնայած այս հայտարարությունին ես չեմ ակնկալում որ օրինակ արտգործնախարարների հանդիպում տեղի ունենա Վաշինգտոնում ավելի ին կարծում եմ հենց Բրյուսելի Փարագայում եւս կարող են խնդիրներ առաջանալ եւ այդ հանդիպումը եթե տեղի ունենա տարբեր հանդիպումները, տարբեր մակարդակով կամ երկկողմանի դիվաչապով ընդերունենալու կամ էլ ռուսական։ Ուհ։ Եվ զրույցը փորձենք ամփոփել այս բոլոր դիտարկումները, հա, ամփոփելով ինչ եզրահանգում կարող ենք գալ, ինչ էլի, այդ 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 հետածում, է վերջով սпасվում, էլի փաստաթղթի եւ որևէ, այսպես ասած, լուծման հետաձգում, փակուղի մանակցություններում գուցե նոր էսկալացիաների վտանգ։ Գլխավոր խոսքը։ Այս փուլում պետք է արձանագրել, որ Ադրբեջանի իշխանությունները եւ Ադրբեջանի նախագահ Ալիևը իրենց բավականին լավ են զգում։ Այսինքն տեսնում են, որ որոշակի գործողություններ էին դիմել Լեռնային Ղարաբաղում, որովհետեւանքներ չկան։ Տեսնում ենք, թե ինչ-որ թոնով են խոսում եվրոպացիների ու mm -hmm. ամերիկացիների հետ։ Եվրոպացիների պարագայում շատ կոշտ քննադատություն ելավ Ջոզեֆ Բորելին կողմից, որը նախորդային հայտարարությամբ էր հանդես եկել, մեկնաբանությամբ էր հանդես եկել, հենց անդրադարձ կատարելով նաև Լեռնեի Ղարաբաղի թեմային, նշելով որ 80.000 մարդ զրկվել է հայնիկից եւ որեւէ հետևանք չկա։ Բարականի վիրավորական արտահայտությունները հնչեցել եվրոխորթանի падգամավորների նկատմամբ, նրանց մանյակներ անվանելով։ Այսինքն այս մարտը գտնում է էֆորիայի շրջանում եւ ինչ որ այս այս փուլում կիրառվող լծակները բավարար չեն, որպեսզի նրան ինչ-որ հարցերում համոզեն։ Իհարկե, այս អոբրայնի այս բաքու առաջին հերթին նպատակների հետապնդում վերադարձնել ադրբեջանին այդ ամերիկյան ձևաչափ կամ առնվազն այեմության ձևաչափը, բայց ինչպես արդեն նշեցի, ես վստահ չեմ, որ ադրբեջանը պատրաստ է գնալ այդ քայլերին տեսանք նաև հայտարությունը արտահայտ արտահայտ նախագահական դրությունների անցկացման մասին այս փուլում ես կդժվարնամ ողնաբանել պատճառները կարծում եմ շատերի համասարանակական կանգնալ է ինչպես Հայաստանում այնպես էլ Ադրբեջանում այսինքն որոշակի ժողովակալված է պետք քայլեցումներ հավաքելու համար տարբեր փորձագետների լուսելու համար այդու նաև արտահասամանյան որเปզի հասկանանք թե ինչ նպատակ է հետապնդում այս որոշումը բայց կարելի է ընդհանրել որ այս վորոշումը ինչ որ çapով երկարացելու է նաև խաղաղության պայմանագրի ստորագրման գործընթացը որտեվ բավականին դժվար է լինելու նախընտրական փուլում բանակցություններ վարել այսպեսի կարևոր հարցի շուրջ կամ էլ միգուցե Ալիևը կփորձի հենց իր ցանկացած տարբերակով հասնել փաստաթղթի ստորագրմանը որเปզի նաևս որևէ արդյունք ը զուծադրի որպես որևէ արցուն կենտրոնների ընտրությունից առաջ։ Իհը։ Շնորհակալ եմ Տիգրան։ Եսին եմ շնորհակալ։ Դուք դիտում եք Արtsxian դիտանկյունը՝ տղավարուհի Տիգրան Գրիգորյանն է, ես Հրան Նավակյանն եմ կհանդիպենք։